Երեք, մարտի 16-ին։ Հայաստանի զուգահեռ նախկին պետ, գեներալ Գնդապետոնի Գասպարյանը, գնացել էր 44-օրյա պատերազմի անգամանքներն ուսումնասիրող ԱԺԿ քնիչ հանձնաժողով։ Մոտ 6 ժամ տևած փակհանդիպումից հետո հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը ծրագրողների ճպազրույցում առանց փակագծեր բացելու ասել է, թե ինչ հարցեր են քննարկել. Պատերազմից առաջ բանակի վիճակ, սպառազինության, կադրային համալրում, աշխարհազորի լինել չլինել, պատերազմական առանձին դրվագներ, այդ թվում Շուշիի պաշտպանության հետ կապված։ Անդրանիկ Քոչարյանը հայտնել է, որ Օնիկ Գասպարյանի հետ հանդիպումը շարունակությունը ունենալու։ Իսկ առաջին հանդիպանը ԳՇ նախկին պետը ներկայացրել է իր վերլուծություններով։ Լրագրողների հարցին Օնիկ Գասպարյանի կարծիքով պարտության մեղավորն ով է, Անդրանիկ Քոչարյանը պատասխանել է, որ գեներալ Գնդապետը պնդել է, թե ապագայում բանակն ինչ խնդիրների վրա պետք է կենտրոնացված լինի, որպեսզի այսպիսի անհաջողությունների կամ պարտությունների երբեք չառնչվի։ Այսինքն, Օնիկ Գասպարյանը մնացել է իր որդեգրած գծի մեջ, երբ կապիտուլյացիայի ստորագրումից հետո հատուկ Նիկոլ Փաշինյանը ընտանեկան թերթի հայկական ժամանակի համար ասել էր. Նիկոլ Փաշինյանը միանձին չի որոշել ստորագրել կապիտուլյացիայի փաստաթուղթը։ Վարչապետն այդ որոշումը կայացրել է իմ առաջարկությամբ, հաշվի առնելով ստեղծված իրադրության բազմակողմանի գնահատման արդյունքները։ Այդ որոշումը ծայրահեղ անհրաժեշտություն էր, որի չընդունելը կարող էր հանգեցնել անդառնալի կորուստների։ Սա պետք է միանշանակ ընդունել և հասկանալ։ Ես այդ որոշումը շատ ճիշտ եմ համարում, անկախ բոլոր շարկումներից։ Սա բոլորիս համար դառ է, բայց օբյեկտիվ իրադրության գնահատման արդյունք էր, ասել էր գեներալ Գասպարյանը հայկական ժամանակին։ Ավելի ուշ, որպես ԳՇ պետ, Օնիկ Գասպարյանը առանձին ուղերձ էր տարածել, որտեղ նույն միտքն էր կրկնել։ Ըստ էության, պետք է ընտրություն կատարենք շատ վատի և ողբերգության միջև, նախընտրել ենք շատ վատը։ Միաժամանակ Օնիկ Գասպարյանը ուշագրավ հայտարարություն է արել, որ պատերազմի 4-րդ օրը ախնիստում առաջարկել է կանգնեցնել պատերազմը։ Հակառակ դեպքում յուրաքանչյուր հաջորդ օրերի ընթացքում ունենալու ենք բանակցային գործընթացի համար ավելի ոչ բարենպաստ պայմաններ։ Հետաքրքիր է, որ գեներալ Գասպարյանի այս հայտարարությունը 4 ամիս աննկատ մնաց իշխանությունների, Նիկոլ Փաշինյանի, ԱԽ քարտուղար Արմեն Գրիգորյանի կողմից։ Ավելին, 2020 թվականի դեկտեմբերին Ազատության ռադիոկանալին տված հարցազրույցում Նիկոլ Փաշինյանը չերկել այն, որ պատերազմի 4-րդ օրը առաջարկվել է կանգնեցնել պատերազմը։ Հարցնի իր հրաժարականի պահանջով ԳՇ հայտարարությունից հետո Նիկոլ Փաշինյանը հետ կանգնեց իր խոսքից, իբ ակտիվացել էր նաև ԱԽ քարտուղար Արմեն Գրիգորյանը պնդելով, որ Օնիկ Գասպարյանը ստում է առաջին անգամ պատերազմը կանգնեցնելու առաջարկ արվել է 2020-ի հոկտեմբերի 19-ին, որին ևս ականջալուր չեն եղել։ Այս թեմային բազմիցս անդրադարձել ենք, ուստի այս հրապարակման մեջ շեշտասրա վրա չենք դնի, հատկապես որ հոդվածի նպատակը սա չէ։ Իսկ լրագրողները Անդրանիկ Քոչարյանին հիշեցրել էին նաև Օնիկ Գասպարյանի պաշտոնանկությունից հետո Նիկոլ Փաշինյանի 2021 թվականի նախընտրական շրջանում արած հայտարարությունը, թե Օնիկ Գասպարյանը դեռ պետք է պատասխան տա, թե զորքերն ինչու են ուշացումով Շուշի հասել։ Քնիչ հանձնաժողովի նախագահը լրագրողներին ասել է, որ այս հարցը շոշափվել է, հարցը հնչել է, պատասխանը ստացել ենք, պատասխանի հետ կապված այլ հարցեր են առաջացել, որը մենք կշարունակենք հաջորդիվ պարոն Գասպարյանի հետ մեր հանդիպումներում, ընդգծել է Քոչարյանը։ Հակադարձմանը, թե Գասպարյանի բացթողումն է եղել, թե եղել են օբյեկտիվ պատճառներ, Քոչարյանն արձագանքել է, հենց այդ հարցերի պատասխանն է, որ մենք փնտրում ենք։ Թուրքմենստանի նախկին նախագահ, ներկայում ժողովրդական խորհրդի նախագահ Գուրբանգուլի Բերդիմուհամեդովը Անկարայում թուրքական պետությունների կազմակերպության գագաթնան ժողովում ելույթի ժամանակ առաջարկել է խաղաղության Նոբելյան մրցանակի համար առաջադրել Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանին։ Այս մասին հայտնում է Անադոլու գործակալությունը։ Հանդիպմանը Բերդիմուհամեդովը նշել է, որ 22 տարի մոտիկից ծանոթ էր Էրդողանի հետ, որը ըստ նրա ականավոր անհատականություն և համաշխարհային մակարդակի քաղաքական գործիչ է։ Բերդիմուհամեդովի կարծիքով Թուրքիայի նախագահը մեծ աշխատանք է կատարում, ապահովելու խաղաղությունը ոչ միայն իր ժողովրդի, այլև բոլոր մուսուլման ժողովրդների համար։ Ելնելով դրանից, առաջարկում է խաղաղության Նոբելյան մրցանակի համար առաջադրել Թուրքիայի Հանրապետության նախագահին, և մենք լիովին աջակցում ենք բոլոր համապատասխան առաջարկներին։ Այս միջազգային մրցանակին արժանի առաջնորդ է, ասել է Թուրքմենստանի նախկին նախագահը։ Թուրք լրագրող և հետազոտող Սերդար Քուրուջուն և CNN Թուրքի օպերատորներից Ահմեդ Ակֆոլաթը Հայաստանում են։ Նրանք ռեպորտաժ են ներկայացրել Վազգեն Սարգսյանի անվան Վարձադաշտի դիմասից, որտեղ մարտի 25-ին կայանալու է Թուրքիա-Հայաստան ազգային հավաքականի ֆուտբոլային հանդիպումը։ Քուրուջուն կարևորել է հանդիպման ժամանակաշրջանը, քանի որ Ղարաբաղի պատերազմից, այդուհետև սկսված կարգավորման գործընթացից հետո առաջին անգամ են երկու թիմերը միմյանց դեմ խաղալու։ Տարածաշրջանում իրականում լարվածությունը մեծ է, այդուհանդերձ նշել է նա։ Նշենք, որ Սերդար Քուրուջուն հաճախ է լինում Հայաստանում, նաև տպագրված աշխատանքներ ունի հայկական հարցի, քրդական հարցի, 1955 թվականի սեպտեմբերի 6-ից 7-ի արյունալի իրադարձությունների վերաբերյալ։ Հայանրությունն արդեն ամոզվել է, որ Նիկոլ Փաշինյանի ցանկացած ելույթ, հայտարարություն, գրառում ընդհանրապես Բաքվի պահանջների և դրան կատարելու իր պարտավորությունների մասին է, ընդ որում վերջին շրջանում Փաշինյանն ու Ալիևը ելույթ են ունենում սիներգիայի սկզբունքով, միաժամանակ և նույնական բովանդակությամբ։ Դրա ակնհայտ վկայությունը 3 կառավարության նիստում, Փաշինյանի և թուրքական պետությունների կազմակերպության ժողովում Ալիևի ելույթներ էին, մասնավորապես փաստականների թեմայով։ Տանդեմում Ալիևը հանդես է գալիս պահանջների, Փաշինյանը դրանց համաձայնելու սխեմայով։ Մեծ հաշվով, եթե մեկնաբանենք Ադրբեջանի
դիրքորոշումը, ապա դիվանագիտական տողերի տակ թաքնված է հետևյալը. Մենք պատերազմը հաղթել ենք, ինչ կա բանակցելու, ինչ ասում ենք, պետք է ընդունեք, ստորագրեք։ Մենք դրա հետ համաձայն չենք, բայց մյուս կողմից հասկանում ենք, որ անվտանգության երաշխիքը կարող է լինել միայն խաղաղությունը։ Այո, խաղաղությունը Ադրբեջանի հետ։ Իր վերջին ասուլիսում հայտարարեց Փաշինյանը, թվարկելով այդ պահանջները. Իրավունք հայկական տարածքների հանդեպ, բանակի լուծարում, հայկական պետականության վերացում։ Ասուլիսը հրավիրվել էր հենց Բաքվի պահանջները կատարելու մասին, հայտարարություն անելու համար, դա հիմնավորելով Ադրբեջանի գնահատեսեն բյուջեի մեծությամբ և բանակի զորությամբ։ Հայաստանի ինքնիշխան պետականության հարցում կարմիր գծերի հիշատակումը պատահական չէ, դա ձևակերպվել է որպես ամենգնով Հայաստանի ինքնիշխանության, անկախության, պետականության պահպանման ռազմավարություն և պետություն ունենալու մեր կամքը, իբրև մեր կարմիր գիծ, պետության անորոշ տարածքը և անպաշտպանությունը դիտարկվում է դա ունենալու գին, կարևորը հայրենիքում ապրելու մեր կամքն է։ Պատահական չէ, որ Փաշինյանի ասուլիսից հետո Բաքվի անցախմբի պարագլուխը Հայաստանը պաշտոնապես անվանեց Արևմտյան Ադրբեջան և դրեց Արևմտյան ադրբեջանցիների արժանապատիվ և անվտանգ վերադարձի հարցը, դրանով պայմանավորելով Արցախում հայերի գոյությունը։ Սա պարզապես փախստականների հարց չէ, այլ հայկական պետականությունը վերացնելու ծրագրի պաշտոնական ներկայացում։ Նույն օրը Բաքվին հայտարարեց Արցախի Մարտակերտի շրջանի օկուպացված Թալիշ գյուղը վերաբնակեցնելու մասին։ Հայաստանի կառավարությունն արդեն հայտարարել է երրորդ երկրների քաղաքացիների համար հայ-թուրքական սահմանը բացելու մասին, այրողների երկայնքով ադրբեջանական ենթակառուցվածքների ստեղծումը և արևմտյան ադրբեջանցիների արժանապատի վերաբնակեցումը հաջորդ քայլերն են, ընդ որում այրողների երկայնքով Հայաստանի կառավարության որոշմամբ ավակվում են հուշարձանները, խաչերն ու խաչքարերը, որպեսզի արևմտյան ադրբեջանցիների արժանապատվությունը չվիրավորվի։ Նույն նպատակներ հետապնդում հանրապետության հրապարակում ճարտարապետական կոթողների վերացումը, իբրև հայկական պետականության մարմնավորում, Բաքվի հետ համաձայնեցված բնականաբար։ Բաքուն պաշտոնապես հայտարարեց իր, եթե կուզեք, աշխարհակահական դերակատարության հայտը, վերացնել Հայաստանը որպես թուրքական աշխարհի իրարից բաժանող սեպ և հայկական սփյուռքը, որպես Եվրոպայի և աշխարհի համար չարորակ օրոսք։ Սա ցապարների պետականակերպ գոյության պահպանման և լեգիտիմացման հարց է, գուցե միակ հնարավորությունը, դա անհնար է առանց պաշտոնական Երևանի, ինչն արդեն իսկ հայկական իրավունքների ներուժի և հնարավորությունների վկայություն է։ Պատահական չէ, որ ԿՊԿ-ն վերնախավը լծված է անելանելության և Բաքվի հզորության քարոզին։ Նույն կերպ պատճառաբանության վեր արդարացում նոյեմբերի 9-ի և դրան հաջորդած ստորագրությունների անհրաժեշտությունը։ Շատերն են երևի հիշում, Հայաստանի դեմ 2020 թվականի ռուս-թուրքական աբեկջական արշավի մեկնարկին Կրեմլի խոսափող Անգուցյալ Ժիրինովսկու այս հայտարարությունը։ Նա ասել էր, որ ադրբեջանցները գնալու տեղ չունեն, իսկ հայերը կարող են գնալ Ամերիկա, Եվրոպա, որտեղ շատ հայեր կան։ Կաշինյանքի շահագործման պատրվակով ռուս խաղապահներ ցապար էկոակտիվիստներ տեսարաններով Բերձորի միջանցքի փակումն ու արտատարածքային կարգավիճակի վերացման Մոսկվա-Բաքու համատեղ գործողությունն աչքի առջև է։ Մինչ այդ տեղի ունեցել սոտկի ուղղությամբ համատեղ ակցիան, հետո տեղի ունեցավ Սանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի վերակազմակերպումը։ Փետրվարի 22-ին Հայաստանի կառավարության, Եվրասիական զարգացման բանկի և Լիդիան Արմենիա ՓԲ ընկերության միջև ստորագրվեց եռակողմ փոխմբարձման հուշագիր ամուրսարի անկավարի շահագործման նպատակով, ամուրսարի անկի շահագործման և սեփականատերերի փոփոխության վերաբերյալ պաշտոնական հայտարարությունները և մամուլի հրապարակումները լիարժեք պատկերացում չեն տալիս իրավիճակի մասին։ Միևնույն ժամանակ ամուրսարի անկի շահագործման գործարքի կողմը Ռուսաստանի հիմնադրած բանկը հանքի վերագործարկման շուրջ բանակցությունները աշխուժացել են 2021-ին, որի վերաբերել փաստաթուղթ էր հապարակել հայկական բնապահպանական ճակատը, դրանցից պարզվում է նաև, որ խոսք է եղել հանքը ռուսական ինչ-որ ընկերության վաճառելու մասին։ 2022-ի սեպտեմբերի 13-14-ին Բաքվի հերոսակախմբերը արձակվեցին ջերմուկի ուղությամբ, գրավելով ռազմավարական բարձունքներ։ Դա տեղ ունեցավ դասական սխեմայով։ Ռուսական զորքը Բաքվին և Անկարային տրամադրում է հայկական զրոժի մարտական կարողությունների, տեղաբաշխման և օպերատիվ պլանավորման վերաբերյալ հետախուզական տվյալներ։ Ներխուժումից առաջ ռուս սահմանապահները լքում են տարածքը, հիշվում է, ժամանակին Երևանում Ռադա դեսպան Կուպերկինը ամուրսարի հանքի շահագործման դեմ ակնարկներով գրառում էր անում, ընդանեկան հանգստի լուսանկարներ հրապարակելով ջերմուկից։ Ռուսանպաս մամուլը ու ամուրսարի շահագործմանը դեմ հանդես եկող բնապահպանները կարող են հարցում ուղարկել Կոպետկինին։ Նա կողմի ամուրսարի հանքի շահագործմանը և կապոնի Բաքվի արձակումը հանքի ներկայիս գործարքի հետ։ Մի հարցում էլ Փաշինյանին, հիմա էլ ամուրսարի բաժնի տոմսերը Հայաստանի կառավարությանը նվիրաբերելու մասին, մարտահրավերներին ասիմետրիկ պատասխանի կտրվածքով։